Ինչպես ես բոլորին հայտնի եմ, հատուկ քնչական ծառայությունում քրեական գործ է հարուցվել 2013 թվականի փետրվարի 18-ին կայացած Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրությունների ընթացքում 17:05 ընտրատեղամասում մի խումբ անձանց կողմից դիտորդ Նարինե Իսմայելի և լրագրող Արտակ Համբարձումյանի նկատմամբ բռնություն գործադրելու եղանակով նրանց լիազորությունների կատարմանը խոչ են դոտելու և քվեաթերթիկների լցոնում կատարելու կապակցությամբ։ Քրեական գործի նախաքննության ընթացքում արգրավել է 17:05 ընտրատեղամասի ընտրական փաստաթղթերի պարկը և այսօր ձեր ներկայությամբ կատարվելու է պարկի և դրա պարունակության զննություն։ Զննության մասնակցելու համար հրավիրվել էին նաև հաղորդում տված անձինս Արտակ Համբարձումյանը և Նարինե Իսմայելը, սակայն ինձ համար անհայտ պատճառներով այս պայդրությամբ նրանք չեն ներկայացել։ Նրանց մասնակցությունը իհարկե ցանկալի էր, բայց պարտադիր հանգամանք չէ և իհարկե կկատարվի զննություն։ Պարկի երեսային կողմում, կենտրոնական հատվածում, արկա է Հայաստանի Հանրապետության զինանշանը և դրոշը, գրառումը, դարձյալ պարկի երեսային կողմում, ստորին հատվածում, կապուտ գույնի քանակով ձեռագիր պարկը է 17:05 գրառումը և ստորագրություն դարձյալ կատարված կապուտ գույնի քանակով։ Պարկը ուսումնասիրվել բոլոր կողմերից մնասված չէ։ Ձեզ վերևում է դրի կրիչ։ Պարկը դուսանը կարահանվեց։ Որից է տոր։ Որցենք կացենք։ Կոպերց։ Դերից մգրաշով։ Որից ուտում մգրաբի ուտակործման, պարկի տաքի հանդածից պացվեց այդ։ Հանդրանդերը չտեսան։ Հանդրան։ Պարկը բացելուց հետո հանվեց պարունակությունը։
արկում հայտնաբերվեց։ Մեկ, երկուս, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, տասնը մեկ ծրար, որոնցից մեկը դեղին դուտ։ Ծրարում հայտնաբերվեց, ընդհանուր թվով մեկ, երկուս, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, տասնմեկ, տասերկուս, տասերեք, տասչորս, տասնհինգ, տասնվեց, տասնյոթ, տասնութ, տասնինը, քսան, քսանմեկ, քսաներկու, քսաներեք, քսանչորս, քսանհինգ, քսանվեց, քսանյոթ, քսանութ, քսանինը, երեսուն, երեսուն, քվյաթերթին։ Դրանցից, Հրանտ Բակրացյան, մեկ, Հրանտ Բակրացյան, երևում է, երկուս, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տասը, տասնմեկ, տասնյերկու, տասնյերեք, երևում է ձեզ։ Տասնը չորս, տասնը հինգ, տասնը վեց, տասնը յոթ, տասնը ութ, տասինը, կսան, կսան մեկ, կսան մեկը կվերկված են, ոգուտ Հրանտ Բակրացյան են, կսան մեկ Հրանտ Բակրացյան, եթե հնդրեմ, կարիկան նորից սույստան, Ես անել է, որ հասկանալ է, 21-ը կվերկված ոգուտ Հրանտ Բակրացյան։ Երկուսը կվերկված են ոգուտ Վարդան Սեթրակյանի։ Եվ մեկ, երկուս, երեկ, չորս, հինգ, վեց, յոթ, յոթը, ոգուտ, Պարուր Հայրիկյան, կնչեմ, մեկ ավ մեկ կարով են սուստան։ Մոտեց է կարով է պետ մեկ մեկ։ Կնչեմ, եթե ծանկությունկա կարով էտ մարը մեկ կարստանալ է, Հվարկված էր հոգուտ Հրանտ Բակրացյանի, երկուսը Վարդան Սեթրակյանի, յոթը Պարուր Հայրիկյանի։ Արկա թվյալները հայտնաբերված կատարված հաշվարկից իհայտ եկած թվյալները համապատասխանում էին ծրարի վրա արկա գրավումներ։ Հաջող ծրարը, նույն ծրախրիցեմ, դեղին Ձրարի կենտրոնական վերին հատվածում դարձյալ Հայաստանի Հանրապետության զինանշանը դրոշը և կենտրոնական ընտրական հանրաժողով գրառումը
Дроши так, как уж не танакова, заради арка, Хованисян, Рафи, Ричарди, Хованис, Дроши, Дроши, Сац. Хованисян, Рафи, Ричарди. Если не попрецат, арка, Капу Джуни Танаков, Капарват Сурагрюц. Зарон, хайт на девицин Кэрри, атрэсин Кнэш. Атрэс Зарарэ Дандрашке. Нерэвуцун. Аргелис, дите Кис пасвет. Сахар шлан попансек. Дук, я рюма цель полуин. Ошунаек, я ашаманак и цель. Наек, ты попилок, рафу романи сам не оптимен. Ты дарь мост, ты хочешь рассказать? Мэг, ешкус, ерек, чос, инг, бэц, йод, ут. Контрем. Верхваца окут сердца Пакистана. Байзнер Ваца. Хованисян Рафи. Оптик Верхваца Пакистана. Сам. Я бы здесь не хангаман килем на карте. Если мы ставим здесь. Там. Хорошо. Болори не легко. Байк. Зенер Кальцам есть мег, рафертик, рецепции, драма, рачат, мег, сфер, захит, сон, медицина, папонер, мама. Есть шарнакен, башварка, башварка, найса. А сканали, не шарнакен. А сканали, не шарнакен. А сканали, не шарнакен, не шарнакен, не шарнакен. Шарнакен. Мег, ешгус. Саксане оптим квартвас, квартвас, рафи романисяне оптим квартвас, квартвас. Исхитсуньян, исхитсуньян, исхитсуньян. Мег, ешгус, ерек, чорс, инг, бец, йод, ут, инна, тас, тас на мег. Я рисун,
Եթե չկան դիտողություններ այս բարելույթյան պարտակում, անցնենք առաջ։ Քվեաթերթիկները տեղադրվեցին նույն ծրարի մեջ։ Եթե 400 քանակը 432-ներ, հանում ենք 11, 421, արդյունակը լավ։ Պաստորեն, հաշվարկից պարտվեց, որ Ռաֆի Հովանեսյանն օգնին քվեարկված էին 421 քվեաթերթի։ Ամբողջը 432-ը, 432-ից համար 5 քվեաթերթիները, որոնք քվեարկված էին Սերսարքսյանի օգտին, 1-ը Անդրանիկ Ղուկասյանի և 5-ը, որոնք հաշվելին ոչ համապատասխան։
100, 200, 300, 400, 500, 600, 700, 800 եւ 29. 829. Ծրարում հայտնաբերվեց 829 քվեաթերթի որոնցից մեկի ստորին աջ հատվածը պատրված է, պատրված մասը բացակայում է, եթե հասկանալի չէ, թե այն ում օգտին է քվեարկված։ Պաստորեն, ծրարում հայտնաբերվեց ընդհանուր 829 քվեաթերթի, որից մեկը պատրված էր, իսկ 828-ը սահմանված նմուշին և քվեարկված էին հոգուտ Սերժ Սարգսյանին։ Հարցնագրվեց մեկը պատրված է երկու սահմանված նմուշի, մյուսը մնացած 828-ը սահմանված նմուշին և քվեարկված Սերժ Սարգսյանին։ Հարգելի ընթերականեր, մասնակիցներ, պետք է նմեմ, եթե ցանկություն ունեք, ուզում եք նորից հաշվել կարիքը, ապա կարող եք նորից հաշվել։ Նորմալ է։ Այո։ Տեղադրությունները տեղադրվեցին նույն ծրարի մեջ։ Ist der Welt Party Menschen.